պետականացման, այսպես ասած, պետականացման այդ նիստերի ժամանակ լրագրողների հետ ասուլիսում, ճեպազրույցում դուք հայտարարեցիք, որ պետությունն առաջիկա 3 ամսում ՀԵՑ-ի տնօրենների խորհրդի հետ կբանակցի սեփականության իրավունքի փոխանցման վերաբերյալ։ Եթե կողմերը համաձայնության չգան, ապա պետությունը կարող է գերակա շահի հիմքով վերցնել սեփականության իրավունքը։ Ինչ եղան բանակցությունները, եղել են դրանք թե ոչ, եւ հիմա արդյոք պետությունը պատրաստվում է գերակա շահի իրավունքով վերցնել, հիմքով վերցնել սեփականության իրավունքը, պատրաստվում է Վեոլաջուրն էլ պետականացնել, ինչպես ՀԵՑ-ը, քանի որ Վեոլաջրից էլ են շատ բողոքները, եւ վերջին շրջանում, պարոն Մեսրոպյան, շատ խոսվեց, որ 12-13 միլիոն դրամով վարձակալած տարածքների մասին, հա, ուզում եմ հետաքրքրվել, այդ տարածքները, այդ վարձեր, այդ գումարները մենք ենք վճարել բաժանորդները, ինչպես պնդում են, թե ընկերության սեփականատերը։ Շնորհակալություն։ Առաջի հարցը ո՞րն էր։ Բանը։ Ուրեմն առաջի հարցից սկսենք, գերակա շահի մասին։ Այո, այն ինչ ժամանակ ես ասուլիսի, ճեպազրույցի ժամանակ ասել եմ, ոչինչ չի փոխվել, օրենքից է բխում այդ իմ ասածը, եւ դեռևս ժամանակահատվածը այդ 3 ամսվա դեռ չի ավարտվել, եւ առաջիկա օրերին կամ մամուլով կիրազեկեն այդ մասին կառավարության պատկան մարմինները, կամ կիմանանք, դեռ գաղտնի որևէ գործընթաց չկա, պետությունը այս փուլում, երբ որ մենք դադարեցրել ենք բաշխման լիցենզիան ՀԵՑ-ի, հաջորդ փուլը, այո, դա էր, որ 3-ամսյա ժամկետում պետությունը պետք է նախկին սեփականատերերին լիցենզավորված, բաշխման լիցենզավորված գործունեություն իրականացնելու համար անհրաժեշտ գույքի սեփականության իրավունքի օտարման գործընթաց սկսի եւ դրա շրջանակներում պետք է գին առաջարկի նախկին սեփականատերերին եւ եթե կգան համաձայնության, շատ բարի, տեղի կունենա այդ սեփականության իրավունքի փոխանցումը վճարելով համապատասխան գումարը։ Եթե չի լինի համաձայնություն, իսկ այս պահին դեռ չենք կարող ասել ինչպիսին կլինի ելքերը, որովհետև դեռ այդ առաջարկությունը որպես այդպիսին ժամանակ կա դեռ չի եղել, եթե չեն համաձայնվի, այո, ճիշտ եք ասում, դրանից հետո հանրային գերակա շահ ճանաչելու ճանապարհով, այդ օրենքի այդ կետով կշարունակվի ՀԵՑ-ի բաժնեմասերի եւ գույքի օտարման իրավունքի փոխանցման հարցը։ Սա առաջի հարցի մաս։